31 ուսանող եւ 6 աշակերտ արժանացել են ՏՏ ոլորտում ամենամյա պարգևների։ Մրցանակաբաշխությունն անցկացվել է Սինոպսիս Արմենիա ընկերության 20-ամյակի առիթով։ Ճանաչել լավագույններին, խանդավառել հաջորդներին կարգախոսով։ Մրցանակները սովորողներին է հանձնել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուր մարդ բացառիկ տաղանդ է, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր երեխա բացառիկ տաղանդ է, այլ բան թե որքանով է նրանց կամ նրանց միջավայրին հաջողվում բացահայտել այն տաղանդը, առնչակցել յուրաքանչյուր երեխայի իր ունեցած բացառիկ տաղանդի հետ։ Եվ կրթությունը իմ գնահատմամբ և իմ ընկալմամբ հենց այդ գործիքն է մարդուն առնչակցել սեփական տաղանդի հետ, մարդուն հնարավորություն տալ ճանաչել սեփական հնարավորությունները, ընդլայնել այդ հնարավորությունները, օգտագործել այդ հնարավորությունները ստեղծարար նպատակներով։ Վարչապետը շեշտել է, Սինոպսիս Արմենիան ստեղծել է նոր աշխատանքային միջավայր, նոր աշխատանքային մշակույթ ու նոր աշխատանքային հարաբերություններ, որն աշխատանքը համադրել է ստեղծագործության ու ստեղծարարության հետ։ Անընդհատ խրախուսել առողջ ապրելակերպը, բնապահպանական ընկալումը, սոցիալական պատասխանատվությունը և, որ ամենակարևորն է, անընդհատ քաջալերել է կրթությունը և փորձել աջակցել տաղանդավոր մարդկանց։ Վարչապետը կարևորել է Սինոպսիսի դերը նաև կրթության նկատմամբ վերաբերմունքը փոխելու իմաստով, ընդգծել, որ Հայաստանում այսօր էլ դա լուրջ խնդիր է՝ բակերում, գյուղերում, թաղամասերում, ընդհուպ բուհերում ու առհասարակ կրթական միջավայրում, ինչն ազգային անվտանգության խնդիր է։ Անվտանգության ամենակարևոր բաղադրիչն ըստ վարչապետի սեփական երկրում մարդկանց, երեխաների, ուսանողների, չափահաս քաղաքացիների պոտենցիալը, տաղանդը, հնարավորությունները բացահայտելն է։ Եվ այդ բացահայտված հնարավորությունը եւ տաղանդը, ինչպես ընդունված է ասել, ավելացված արժեքի վերաձևակերպելն է։ Եվ հենց սա է խնդիրը, որը համապետական է, և այս առումով կառավարությունը գործընկեր է համարում բոլոր այն ընկերություններին, բոլոր այն անհատներին, ովքեր հենց այս տրամաբանությունն են դնում իրենց գործունեության հիմքում կամ իրենց գործունեության մեջ, սրան կարևոր նշանակություն են տալիս։ Երկրի ղեկավարի խոսքով ցանկացած գործի ամենակարևոր արդյունքն այն ժառանգությունն է, որը պետք է ձևավորվի դրանից հետո։ Եվ շատ կարևոր է, որ լինեն մարդիկ, ովքեր վերցնեն այդ էստաֆետը և անեն ավելին, քան աղվել է իրենցից առաջ, և այսօրվա մրցանակը և մրցանակապաշխությունը թերևս հենց դա է նշանակում։ Այս էստաֆետը նրա մասին է, որ դուք կարող եք ավելին, դուք շատ ավելի տաղանդավոր եք, քան դուք գուցե մտածում եք ինքներդ ձեր մասին, և մեր խնդիրն է այս ուղերձը ոչ միայն ձեզ, այլև Հայաստանի բոլոր աշակերտներին, բոլոր ուսանողներին հղել և այդ ուղերձի իրականացման հետևից գնալ։ Այս 20 տարիների ընթացքում անցել ենք և դժվարությունների միջով, և մարտահրավերներ են եղել, բայց ավելի շատ հաջողություններ և նաև մեծագույն նվաճումներ։ Մեր սիրելի Սինոպսիս Արմենիայի աշխատակիցներ, հպարտանում ենք ձեզանով հիրավի, որովհետև դուք ունենալով լայն հնարավորություններ արդ երկրում, շատ կարճ ժամանակահատվածում աշխատանք գտնելով, գործում եք, արարում եք, ստեղծում եք ձեր երկրում, մեր երկրում։ Դիտեք, տեխնոլոգիայի մեջ, երբ մենք նոր սկսանք, գալիս ավելի բադվերներ կստանայինք Հայաստանի մեջ, դուրսեն, և այդ բադվերները կիրակոզեինք, բայց շուտով փոխվեցավ այն, սկսանք մենք նորարություն անել, մենք նոր կաղապարները հայտայտել և առաջարգել։ Հիմա շատ ավելի ինքնուրույն, զանազան աբրանքներ, պրոդակտներ ունիք, որ ձայրե-ձայր Հայաստանի մեջ գիրակործել, որը հասունության և աջի լավ նշամն է։ Միացյալ Նահանգների կառավարությունը եղել է Հայաստանի ամուր աջակիցներից տեխնոլոգիական ոլորտում նորարարությունների առաջատար դառնալու հարցում, տրամադրելով ֆինանսական և տեխնիկական օգնություն և խրախուսելով նաև ամերիկյան ընկերությունների ներգրավվածությունը։ Ամերիկյան ծրագրերն աջակցում են բարեփոխումներին, խրախուսելով ձեռնարկատիրությունը, նորարարությունը և մեծացնելով Միացյալ Նահանգների հետ առևտրային և տեխնոլոգիական կապերը։ Վերջերս այս գործակցության արդյունքում ծնվեց մի նախագիծ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության Սինոպսիս Արմենիայի և Հայաստանյան կառույցների ներգրավմամբ, ստեղծելու կիբեր անվտանգության համակարգ Երևանի ինժեներական քաղաքում։ Ով կմտածեր, որ Հայաստանից կսպասարկվեն աշխարհի ամենամեծ տեխնոլոգիական ընկերությունները, որ ծառայություններ կմատուցվեն, որ համաշխարհային միկրոէլեկտրոնիկայի օլիմպիադա կանցկացվի հենց Հայաստանում, տարբեր գիտական կրթական ծրագրեր կարվեն, որոնք մշակվել են և
եւ Հայաստանից են ղեկավարվում այնպիսի երկրներում ինչպիսին է Հնդկաստանը, Ռուսաստանը, ԱՊՀ տարբեր երկրներ եւ տասնյակ դոկտորական, մագիստրոսական ծրագրեր, որոնք մշակվել են եւ ղեկավարվում են Հայաստանից։ Սա իսկապես հեքիաթային զարգացում է։ ՏՏ ոլորտում լավագույն ուսանողների ամենամյա կրթական պարգևը հիմնվել է 2005 թվականին, նպատակ ունենալով ճանաչել լավագույններին և խանդավառել հաջորդներին, ընտրելու տեխնոլոգիաները որպես ամենաարագ աճող և աշխատուժի անընդհատ աճող պահանջարկ ունեցող ոլորտ։ Մինչև օրս այս պարգևին արժանացել է 642 ուսանող և աշակերտ։ ՏՏ ոլորտում ամենամյա կրթական պարգևի հաղթողները 2008-ին հիմնել են հաղթողների ակումբը, որի անդամներից շատերն այսօր Հայաստանի բիզնեսի ու գիտության առաջատարներ են, ստարտափերի հիմնադիրներ։ ՏՏ ոլորտում լավագույն ուսանողների ամենամյա կրթական պարգևի հովանավորը Սինոպսիս Արմենիա ընկերությունն է։ Աննա Զախարյան, Լուրեր,